Սարի թաղում ապրող Կիրակոսյանն այդ անվերևի հատված նախպանոց է հիշեցնում։ Հավաքված աղբը մի քանի անգամ տանտերերն իրենց ուժերով մաքրել են, սակայն մաքրելուց կարճ ժամանակ անց նորից նույն վիճակն է ստեղծվում։ Հարևաններն բազմիցս զգուշացրել են, որ աղբն իրենց տան մոտ չթափեն, սակայն անօգուտ։ Տղո աղբանոց չի, ներքևը տուն է ապրում ենք, հո պտի չբերեն տան հայաթը լցնեն աղբը։ Բերում են թաքուն, գցում են, հետ են փախնում, գնում են, այդ աչքը ստենում է, ջղայնանում եմ, բայց օգուտ չկա, ասում է, հա դե հող է, հա դե չգիտե, դե հող է, ձեր դրանը թափեք, ձեր տերևը ձեր դրանը վառեք, ինչ կարիք կա, բերեք լցնեք ուրիշի հայաթը։ Մի ժամանակ թաղամասում աղբարքային եղել, որոնք այժմ չկան։ Թաղամասի բնակիչների մի մասը վաղուց արդեն կենցաղային աղբնայրում է սեփական այգում կամ բակում, իսկ ոմանք էլ պոլիեթիլենե դոբրակներով աղբը նետում են ուր պատահի։ Ուզում եմ, որ աղբի յաշիկ դրեն աստիճան, մեղկայիս ճահել երեխեք էլի, ամեն խորյալը լրումա, ամեն բանել լրումա, աղբի յաշիկ հարբասեն, թե կուս անհատությունից փոխվակեն, մեզ ու մատանում են, մեզանից փոխվակեն ու մուծեք, մենք մուծեք ետ աղբեք բա, մենք կանք մուծեք աղբի յաշիկի հիմա։ Քաղաքապետ Արտավազ Վարոսյանն ասում է, որ աղբարքը տեղադրելու համար լայն տարածք է հարկավոր, որպեսզի աղբատար մեքենաները կարողանան մոտենալ և աղբարքը բեռնաթափել։ Սակայն քանի որ թաղամասնանող ճանապարհը նեղ է ու գրեթե անանցանելի, աղբահանություն իրականացնել հնարավոր չէր։ Ճանապարհի խնդիրը շուտով կլուծվի, սակայն քաղաքապետը մտավախություն ունի, որ աղբարքը տեղադրելու ժամանակ խնդիրներ այնուամենայնիվ կառաջանան։ Այդ պլաշտկայի հարցն է, մեկ էլ բնակիչների հետ համաձայնության գալու հարցը, որտեղ որպես կանոն այն թաղամասերում, որտեղ նախկինում աղբարքը չի եղել, որպես կանոն վեճադառնում աղբարքը, որտեղ տեղադրել։ Չգիտես ինչու, բոլորը իհարկե ճիշտ են անում, որ ուզում են աղբահանություն կազմակերպի, բայց բոլորն ուզում են, որ աղբարքը հնարավորինս իրենց տանից հեռու լինի։ Մենք կմաքրենք, կվառենք սաղ, թող յաշիկ բերեն դնեն, սաղ էսես մարդի գլուխն են լցնում, սաղ կեղտ են անում, դուրն են ածում, դուս են գալի բալկոնը, կեղտ ենք մենակ շնչում, ֆոտա, կեղտա, սենց էլ չի, ես ինչ ա, սա շնորք չի օինակ, ամոթ էլ ա։ Խնդրում եմ, ինչ որ մի լուծում տվեք այս աղբի համար, թող ինչ որ մի աղբար կգտնեն, մի գուցե հասկանան, որ պետք է աղբի ամանի մեջ լցնեն, ոչ թե ուրիշների տան հայաթը։ Աղբարքը տեղադրելուց առաջ պետք է բնակիչների հետ համապատասխան պայմանագրեր կնքվեն, որոնցով նրանք կպարտավորվեն վճարել աղբահանության համար։ Այս գործընթացից հետո աղբարքը կտեղադրվեն և աղբահանություն կկազմակերպվի նաև այս թաղամասում, նշեց քաղաքապետը։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ վարձավճարները մենք մեր կողմից գանձվող աղբանության համար, բնականաբար շատ քիչ մասն են հատուցում աղբանության վրա կատարվող ծախսերի, ընդամենը մենք նախատեսել ենք ընթացիկ տարում 10 միլիոն դրամ կանձել աղբանության վարձավճար բնակչությունից, այնինչ աղբանության համար համայնքային բյուջեից 39 միլիոն դրամ ծախսվում։ Համենայն դեպս առիթից օգտվելով, քանի որ պատրաստվում ենք շաբաթօրյակի, անկախ բոլոր հանգամանքներից այսօր մեղավորներ չփնտրենք, յուրաքանչյուրս էլ մեր անելիքն ունենք և համայնքապետարանը և բնակիչները, կոչեմ անում բոլորին, կուտակված աղբերը թաղամասերից հեռացնենք, մաքրենք և այնուհետ բոլոր ջանքերը գործադրենք, թե մենք, թե բնակիչները, որ մաքրությունը պահպանենք։ Այդ մենք ինչ անում ենք, մեզ համար ենք անում և մեզ շրջապատը ավելի բարեկեցիկ, մեր կենսամիջավայրը ավելի մաքուր դարձնելու համար։ Լուսինե Փարսադանյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։